corres, volta di spawn. Ora a spegnere, il coco è senza partin che nasce. Si c'è. Mi ha mit këtë cilë ora. Por lof që s'kësë sëli e lora. Ora të zërë spanër. Ha, verë që e të mi këta urna vore me e mot kadera të më shëgume. Kartë, pare va. Privet, kërqë. Më gjerë e spana. E të falë bit të lok stëshna, elastik në me këki banana eli. Qërë s'kë të orani banana eli. Mi të ranë si të vë. Սրանցից որն եմ ես գրում, որնա կլաստեր լևել դրեց։ Ապեր կստացի ասեմ զապիսա։ Ոչ հիման ուչ ես գրում ես գրես։ Սկեն լուբոյի բան, որ մտավ գրում ալոգերը։ Որը կասորի լոգ ունի, հա։ Սախ նեյմսպեսի տակեղը, սախ բաները։ Հեսա, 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 խպետ նոմերնի, վերջի կյանքտա բրել։ Սրա հետև նա։ Ընգերոչը կցել եմ։ Հեսա, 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 հետա, հետա, ասկեցան գրանատները կցել, սպասի, հետա, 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 Եկա աղպեր, եկա լավեր օգուտ։ Ապտում առա, գնահաչից մտի խպի գոր, գոր։ Գոր, չի գալ ինքա, աչից գնա։ Ինչ ունի կցում այս էր։ Են են գյադը նման այս ամեկ կապներ, նա ինձի կցեց։ Կայլի մոտ էլի։ Չէ, մի արի։ Ինտեղ ավել է ապահով էր։ Ապել ինք են կոմից ագալ։ Եկա, մտար։ Այ, եկա ձեր վրա գրանատը։ Այ, քորը։ Արվոց խպեց։ Սա որ ասվեի հանի ինձի։ Ոց, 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 ո